շփատ գալիս եք այստեղ ողոքի ակցիայի իրականացնում, կասեք որևէ արդյունքի մինչ այժմ հասել է։ Ժորժան, իրավիճակն ինձ է, որ մենք պայքարում ենք, որտեղ ուրիշ ճար չունենք, մենք ամեն հինգ շաբթի գալիս ենք, որ մեր ձայնը տեղ հասնի։ Մենք քաղաքապետի տարանից պատասխանել են այն իրողությունը, որ մենք 15 տարի ասում ենք 2007 թվականին, որպես հանրակայական շահը ճանաչվե, մենք վստահել ենք, մեր տները հանձնել ենք, քանդել ենք։ Հետո քանի որ կառուցապատողը դատվեց, չկարողացավ չհասցրեց կառուցել, 2012 թվականին նորից հանրակայական շահ ճանաչվեց, նորից ուրախացանք, որ հիմա մեր հարցերը կլուծվի, 15 թվականին նորից պատասխան են տվել, որ Չեղյալը համարվում հանրային գերակայ շահը։ Ստացվում է, որ մեզ պետությունը, կառավարությունը երկու անգամ ես 15 տարվա ընթացքում մեզ գրություններ ուղարկելով, որ ձեր տարածքը համարվում է հանրային գերակայ շահ, մենք էլի վստահել ենք, քանդել են ու մնացել են դուրս։ Իսկ հիմա ասում են 15 թվականից քաղաքապետարանը պատասխանում է, որ 15 թվականից ուժը կորցրած է համարվում այդ հաջորդ գերակշահն են։ Նշանակում է մեզ, որպես այս գերության համաձայն վստահել են, քանդել են ու հիմա համարում են, որ գերակշահը իր ուժը կորցրել է, չի ազդում, դրա համար մենք պահանջում ենք, բայց մենք այդ վստահելով գերակշահի անվանտակ մենք մեր տները տվել ենք, քանդել են ու սպասում ենք, որ պետք է փոխհատուցեն։ Հիմա ամեն հինգ շաբթի գալիս ենք, մենք վստահում ենք, մենք մեր լրագրողների վրա հույս դնելով ու ասեմ, մենք ձեզնի շատ շնորհակալ ենք, որ մենք կարում ենք մեր փուքսը թողենք, դանդ արտահայտենք, որ այս բոլոր անարդարությունները տեղ հասցնենք, որ ոչ մի բան չի կատարվում, մենք սպասում ենք, որ ինչ-որ հասկանանք, ուրախացած, որ այս հեղափոխությունից հետո մեր հարցերը կլուծվի, արդարությունը կհաղթանակի, բայց տեղաշարժում ենք, լավ հասկանում ենք, պրոբլեմները շատ է, Փաշինյանը շատ զբաղված է, բայց այսքան աշխատողներ աշխատավարձ են ստանում, իրանք պրեմիա են ստանում, բայց մի հատ աշխատանք անեն, մենք հասկանանք, գալ ասում են համբերեք, մենք զբաղվում ենք, բայց մենք 15 տարի է սպասում ենք, բոլորն էլ զբաղվում են, 3 կառավարություն, 5 կառավարություն, 3 նախագահ փոխվել, բոլորը զբաղվում են, բայց մենք ուզում ենք դիտակցեն գեմում, մենք անտուն ենք մնացել, մեր տներից մեզ հանել են, մենք մնացել ենք անտուն։ Ես եթե դեմոկրատ երկիրը մեզ բացատրեն, լավ զբաղվում են, ինչ են անում, եթե չեն կարում, մենք բացատրենք, որ ինչ կարելի անել։ Մարդ ճարեցինք ինվեստոր, որ ինքը պարտավորվում էր կառուցել և փոխհատուցել, թույլ չտվեցին։ Ինչ են պատճառաբանելի, ինչու այդ կառուցողի հետ չեն ըլ։ Պետք չեն կառուցեն, թույլ չտվեցին, ասին բարձրալ, դա շատ լայն ա ուզում կառուցի, ես ինչ, բայց դա մեզ ախեր չի հետա քրկում, մեզ պետքա դո բավարար են, գոնե զբաղվում են մեզի վարձավճար տային, որ մարդիկ յոլա գնային, 15 տարի մենք պարքեր ենք ուտակել, դրա համար գոնե բացադրեն ինչ աշխատանք են անում, կամ մենք ասենք հնարավոր է մեզի բավարար են, կամ են եմ ասում, այդեղ խոտ կցանեն, մանգապարտեզ, այդեղ մարդիկ կան, որ ցանկանում են գարաժներ սարքեն, կայանատեղի սարքեն, բայց դա արդեն մեր խնդիրը չի, իրանք պետքա ավելի որը բարվոք ավելի լավ առաջարկա ընդունեն, բայց նախև առաջ պետք է ժողովրդին ինչքան մենք կարանք սպասենք, իրանք միջև մտածեն կամ ճարտարապետ փոխեն, ոչ կարող է իրանք փոխեն, մյուսը փոխի, բայց մենք անտուն ենք անում։ Հետո մենք խնդրում ենք, որ մեզի գոնե գան թեկուս խափեն, բայց գան բացադրեն ինչ ա կատարում, մենք իրանք չունենք, իմանանք մեր տների հարցը ինչ ինստանցիայում ա, ինչ որ մի բան կա, ասում են զբաղվում ենք, բայց զբաղվելը քիչ ա, բոլորն էլ զբաղվում են, էլի, բայց կոնկրետ աշխատանքա պետք, որ մենք էլ զգանք, հասկանանք, մեր ներվերն էլ չի երիկում, ժամանակն էլ, առողջությունն էլ արդեն քայքայվել ա, գոնե բացադրեմ ժողովրդին, մենք հասկանանք, ինչ որ մի բան անելու ա, եթե չէ գոնե ձեր քաշենք, իմանանք, որ խափված ենք, մենք գնանք այս երկրից, գնանք, դիմենք ուրիշ երկրներին, միգուցե մեզ ընդունեն, 15 տարի մենք
անտուն մնացել ենք ու ոչ մի հույս չկա այսօր, որ իմանանք մի շաբաթա, մի ամիսա, ասենք 15 տարի համբերել ենք, էլի համբերենք, բայց այսօր ոչ մի խոսք կամ մի տենց բացադրություն չկա, որ ինչ-որ մի բան կատարվում է, հնարավոր է, թփոխվի, թե չէ, թե մենք ձեր քաշենք այս երկրից, մենք էլ մեր արդեն մեծերից 14 հոգի մահացել են այդ տարածքից, արդեն ժառանգներ ենք վարեն գնում, բայց մտածող չկա, սպասում են, որ բոլորը մեռնեն, գնան, ես չեմ հասկանում, որ հնարավոր է, եթե իրանք ջահել են, չեն կարում լուծեն այս հարցը, ես կարամ իրանց խորհուրդ տամ, մենակ դրա համար հարկավոր է, որ գան, իսկեն բացադրեն, ասեն ինչն է դժվարությունը, ինչ պրոբլեմներ կա, որ մենք էլ հասկանանք, ասենք պրոբլեմա չեն կարում, բայց միգուցե ես իրանց խորհուրդ տամ, իրանք շատ ջահել են, չեն կարում հարց լուծեն, եթե հարց չեն լուծում, ոնց են իրանց պրոբլեմա գրում կամ գործից հետո գնում են իրանց տները, չեն մտածում, մարդիկ անտուն մնացել են ամեն անգամ, ինչքան կարելի է բողոքի ակցիային իրականացնում նաև Կոնդի թաղամասի բնակիչները, երեք փող վարչապետը այդ հարցով կարծես քննարկում ունեցել էր, հիմա հույս ունեք, որ հաջորդ արդեն ձեր հերթը կլինի եւ ձեր մասով, եթե մի հատ գոնե ասեմ, որ տենց մի քննարկում կլինի, որ ինչ-որ հույսով լինենք, իմանանք, որ գործ կատարում է, հասկանան, որ մտածում են, էլի հասկանալի է, այս երկրի պրոբլեմները շատ-շատ է, բայց կարելի է, չէ, մատից քուշ անել, կարելի է հատ-հատ այդ հարցերը լուծել, ու ես ուզենամ, որ Նիկոլ Փաշինյանն էս կադրեր ունենա, որ գոնե ոչ թե իր համբավը, իր պատիվը գցեն, այլ կարողանան գոնե մի լավ բան անել, որ ժողովրդը ոչ թե սենց կուտակվի պրոբլեմների մեջ, այլ էլ եմ ասում, լուծվող հարց է, բարդ հարց չի, մենք օդի չենք ուզում, մեր տների տեղը կա, տունը կա, կենտրոն տեղը, ցանկացողներն էլ շատ են, բայց ոչ թե չգիտեմ, մտածեն ումը տան, ումը չտան, աճուրդի ենք դրեջ, չէ, պետք է այս հարցը կարող են լուծել, հետո իրանք ավելի կարան թանդ վաճառել, բայց պետություն կա, կառավարություն կա, այդքան մենք հարկ ենք վճարում, մենք մեր զավակների բանակ ենք ուղարկում, մենք քաղաքացենք, բայց երբ որ եկել է այն վիճակ, որ մենք 15 տարի անտուն մնացել ենք, չեն ասում, որ ես մարդիկ անտուն են, լավ գրում են, մնացեք տանը, դրեք մասկա, մենք տուն չունենք, որտեղ մնանք, որտեղ կանանք, իսկ ստեղ գալիս են, մենակ ես ստեղ աշխատում են լավ, իհարկե լրագրողները, մեկ է ոստիկանությունն է լավ աշխատում, որ մասկաները դրեք, հեռավորություն պահպանեք, մյուսները չեն աշխատում, մյուսները ինչի համար են փոխստանում, չեմ հասկանում, մենք մասկա կրելը հասկացանք, որ բոլորը կա, մենք պարտավոր ենք կարգ պաշտպանել, բայց 15 տարի է կառավարությունն է փոխվում, քանի անգամ ղեկավարությունն է փոխվում, բայց իրանք կարգ պետք է պաշտպանեն, պարտավորություն ունեն ժողովրդի հանդեպ, թե ոչ, ու ես կուզենամ, որ իրանք այդ աթոռների մեջ նստած գոնե մտածեն, որ փողոցում մնացած ընտանիքներ կան, մարդիկ կան, որ մենք Հայաստանի Հանրապետության կենտրոնի բնակիչներ ենք, մեզ պարտավոր են, մենք արդեն համաձայն ենք, որտեղ ուզում են տան, մենակ մեզ տուն տան, մտածենք։